Alleluia. Parcă dastu e gheghetzi. Rășali e gătnevel tiroj tan meci. Iș surp nercaiuțian meci. Alleluia. Carohenk hasta tamenkes asel. Ես երանելի եմ, որ իր տան մեջ եմ, մենք երանելի ենք, որ իր տան մեջ, տան բնակիչներ են կոչվում, ամեն, ալելույա, Փառքես Տեր. Սաղմոսերգուն ասում է, և այդ Սաղմոսերգուն զորավոր Դավիթ թագավորն է, տվեք տիրոջը, ով Աստծո որդին էր, տվեք տիրոջը փառք և զորություն, ալելույա, տիրոջը տան փառք և զորություն Աստծո որդին էր, ալելույա, տվեք տիրոջը իր անվան փառքը, երկրպագություն տվեք տիրոջը սրբության զարդարանքով, Տերը զորություն կտա իր ժողովրդին, Տերը կորտի իր ժողովուրդը խաղաղությունով, ալելույա, կարպես ասել Տեր ինձ զորություն կտա, Տեր ինձ խաղաղություն կտա, ալելույա, Փառքես Տեր, ամեն, փառաբանենք Տիրոջը ամբողջ սրտով. Yeah.
Մատար հայր, մեր Աստված, շնորհակալ ենք, այո, ուրախությամբ են լցվում մեր սրտերը, որ կարող ենք գալ քո տուն, եւ թույլ ես տալիս, որ կարող ենք կանգնել քո սրահներում, շնորհակալ ենք քո Սուրբ Արիան համար, Տեր Հիսուս, որ այդ արյան շնորհիվ մենք համարձակությամբ մոտենում ենք շնորհազգային. Շնորհակալ ենք, որ մեզ շնորհ ու խաղաղություն ես տալիս, շնորհակալ ենք, որ թույլ ես տալիս խոսել քո մասին, պատմել քո մասին, պատմել քո մեծ զոհի մասին, ալելույա, դու մեծ ես ու փառավոր Տեր, եւ շնորհակալ ենք, որ ունենք այս արտոնությունը, այս հնարավորությունը նորից ու նորից գովելու մեր սքանչելի Տիրոջը, գովելու նրա անսահման սերը ամենքիս հանդեպ, ալելույա, Տեր, շնորհակալ ենք, այսօր եկել ենք, Տեր, նորովի ճաշակելու քեզ, եւ ասելու, ճաշակեցի եւ տեսա, որ Տերը քաղցրե, ալելույա, Տեր, շնորհակալ ենք, դու ես ամենը, ամեն բանի մեջ, Տեր. Oh,
Ունել քեզանից է հնազանդվել քո խոսքին Տեր եւ ամեն անգամ վ հնազանդությունը մեզ համար ինձ համար բարիք է լինում օգնիր Տեր թույլ տուր այսօր էլ հնազանդվելու քո խոսքին պատվելու քեզ Տեր նաեւ այն ամենով ինչ որ դու մեզ օրտնում ես Տեր թող ֆինանսների մեջ մեր կատարվի հրաշալի փոփոխություններ եւ մեր ձեռքերը միշտ առատ լինի քեզ օրտնելու Տեր քեզ պատվելու Հոտան պաշարների մեջ բաժին ունենալու համար Տեր, թող կատարվի վերականգնում, հաստատություն Հիսուս Քրիստոսի անունով եւ հավատացողները կարող են ասել Ամեն, Ալելույա, Ալելույա, կարող ես պատվել Տիրոջը սիրելի եկեղեցի, Փառքեր Աստծուն մեր Թագավորին, շնորհակալ ենք Տեր, բարի է Տեր ամեն ժամանակ, Ալելույա, երբ որ մենք Տիրոջը Բերում ենք մեր զոհաբերությունները, մեր ընծաները, դրանով ասում ենք, Տեր, վստահում եմ քեզ, ամեն, ալելույա, Փառք ես, Տեր։ Yes.
Sunt lini pe
Հրաշալի է գտնվել այն մարդկանց մեջ, ովքեր սիրում են Տիրոջը, սիրում են նրա խոսքը, ալելույա, նստեք սիրելիներ, Տերը ներկա է իր տան մեջ, և դա ամենաբարձր բանն է, ամեն, որ մենք կարող ենք գտնվել իր ներկայության մեջ, Փառքեր Աստծուն, շնորհակալություն Տիրոջ տան բոլոր ծառայողներին ամեն, մենք գնահատում ենք միմյանց, ծառայությունը, Փառք Տիրոջը, այո, Ինչ լավա, երբ որ մենք հասկանում ենք, որ մենք մեր տեղում ենք, ամեն, դա առավել ևս այն մարդիկ են վստահասում, ովքեր գիտեն, հայտնություն են ունեցել, որ սա իմ տունն է, իմ եկեղեցին է, իմ հովիվն է, իմ եղբայրներ քույրերն են, ալելույա, Փառքեր Տիրոջը, ալելույա, նաև նրանք, ովքեր ծառայության առումով ընկել են իրենց տեղը, Դա զորություն է տալիս և դա ուրախություն է բերում, ամեն, և մենք գնալով ավելի ենք գիտակցում, թե որքան իրար կարիք ունենք, ամեն, թե որքան հարուստ ենք իրարով, ամեն, թե իսկապես ամեն մի ծառայությունը մյուս ծառայության համար ինչքան կարևոր է, ամեն Աստծո զավակը մյուսի համար ինչքան կարևոր է, ալելույա, որովհետև մենք Քրիստոսի մարմինն ենք եկեղեցի, Քրիստոսը գլուխն է, մենք եկեղեցին Քրիստոսի մարմինն է, և մենք այդ մարմնի մեջ կարևոր մասեր, կարևոր անդամներ, Փառքեր Աստծուն։ Շնորհակալ եմ այս պատվի համար, գոհանում եմ շատ Աստծուց, այո, պատիվ է ծառայել Տիրոջը, պատիվ է ծառայել Տիրոջ տանը, շնորհակալ եմ այս թույլտվության համար, որ ունեմ երկնքի միջոցով հովիցս և նաև ձեզանից Փառք Տիրոջը, շնորհակալ եմ, որ Տերը իմ հովի, ինձ առջևից գնացողի միջոցով ինձ էլ ավելի մոտեցնում է Քրիստոսին, գիտեմ ձեզ հետ էլ այդ նույնը կատարվում է, ալելույա, Փառքեր Աստծուն, սիրելիներ, ուզում եմ բացենք միասին գործ կարաքելոց գիրք առաջին գլուխ, դա եմ ապրել, որ ինձ օգնել է և ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, առաջին գլխի ուրեմն չորորդ խոսքից կընթերցեմ, և նրանց միասին ժողոված ժամանակը պատվեր էր տալիս նրանց Երուսաղեմից չհեռանալ, այլ սպասել հոր ավետիքին, որ ասեց, ինձանից լսեցիք, որովհետև Հովանեսը հիրավի ջրով մկրտեց, բայց դուք Սուրբ Հոգով կմկրտվեք, ոչ թե շատ օրեր սրանից հետո։ Եվ նրանք մեկտեղ գալով հարցնում էին նրան և ասում, Տեր, այս ժամանակում ես կանգնեցնում Իսրայելի թագավորությունը, և նա ասեց նրանց, Ձեր բանը չի գիտենալ ժամերը և ժամանակները, որ հայրը իր իշխանությունում դրավ, բայց դուք զորություն կառնեք, երբ որ հոգին ձեզ վրա կգա, և իմ վկաները կլինեք Երուսաղեմում բոլոր Հրյաստանի և Սամարիայի մեջ մինչև երկրի ծայրերը, ալելույա։ Եվ հետագայում նաև տեսնում ենք, որ 14 խոսքում սրանք ամենքը միշտ մի աբանաղոտ և աղաչանք էին անում կանանց հետ և Հիսուսի մայր Մարիամի և նրա եղբայրների հետ։ Հետո տեսնում ենք արդեն երկրորդ գլխի սկզբում և երբ որ Պենտեկոստեի օրերը լրացան, ամենքը մի աբան մեկտեղ էին և հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ սաստիկ, փչող քամուպես և լցրեց բոլոր տունը, ուր նստած էին։ Եվ գիտեք, եկավ խոստմունքի հոգին, եկավ զորության հոգին, և նրանք զորացան և Տիրոջը ներկայացրին մինչև երկրի ծայրերը։ Եվ այդ խոսքը, այդ զորավոր Քրիստոսի հոգով զորացած մարդկանց շնորհիվ հասավ մեզ։ Վերջերս հաճախ ենք լսում այս մասին և դա հատուկ է, որ Աստծո մարդը մեզ քաջալերում է և հիշեցնում ասելով, գնացեք Տիրոջ մոտ և հարցրեք, ով է ուզում մեզ դարձնել, ոչ միայն անհատապես, այլ մեզ, բայց մեզը դա հենց ամենքիցս, ամենքս դրա մեջ ենք, ամեն, մեզ ընդհանուր բոլորիս ով է ուզում դարձնել և ինչ կարևոր բանի մեջ է ուզում, որ մենք լինենք և այո դա շատ լուրջ է, շատ հուզիչ է, որ Սուրբ Հոգին մղում է և մենք էլ լսում ենք այդ մասին, որ իսկապես իմանանք,
թե ով ենք մենք եւ որպես եկեղեցի եւ որպես անհատներ այդ ամենի մեջ։ Դա շատ լուրջ է եւ այդ ամենը ովքեր որ գիտեն, որոշակի բաներ արդեն տեսնում են, հասկանում են եւ տարիներ առաջ միգուցե հասկացել են, այս բոլոր մարդկանցով, աստծո զավակներով, եկեղեցու անդամներով, կարծում եմ գիտակցում ենք, որ շատ կարևոր է, որ մենք զորություն ունենանք, որ այդ ամենը իրագործվի։ Աշակերտներն էլ, այո, նրանք տարբեր, վերջը տարբեր տեղերից եկած մարդիկ էին, տարբեր մասնագիտությունների, իրար անծանոթ, եւ Տեր Հիսուսը նրանց բերեց առաքյալներ, աշակերտներ, նրանք մեկտեղ հավաքված են եւ նորից հիշեցրեց, որ նրանք կարևոր մարդիկ են։ Այսօր ես կուզեմ, սիրելի եկեղեցի, որ մենք դե հաստատ գիտեմ չենք հպարտանա, այլ կպարծենանք Տերով, որ նորից հիշենք, որ մենք կարևոր մարդիկ ենք, որպես Աստծո զավակներ, նախ այդ հենց կոչում, Աստծո զավակ կոչում այնքան բարձր է, հենց դրանով արդեն պետք է գիտակցենք ես ու դու, որ մենք կարևոր ենք, ալելույա, եւ իսկապես այսօր շատ կուզեմ, որ մենք դրա մեջ նորոգվենք, որ Աստված մեզ կարևորություն ա տալիս, ալելույա, քեզ կարևորություն ա տալիս, եւ այս աշակերտներին էլ նորից, այս զորավոր մարդկանց, նրանք զորավոր էին, որ միջև այդտեղ եկել էին, այո, զորավոր էին, բայց որպիսի լինեին տիրոջ ներկայացուցիչները միջև երկրի ծայրերը, պետք է գար նրանց վրա մի նոր զորություն։ Եվ նրանք լսեցին Տեր Հիսուսից այդ մասին, նրանք մեկտեղ էին, միասին էին, այսօրվա պատգամը շեշտադրումը հենց միասին, միաբան լինելը չի, հենց հատուկ շեշտադրում, բայց չեմ կարող չանդրադառնալ, գոնես երեք համարներում անպայման Ղուկասն է գրել գործկառակելոցը, հիմնական մասը, և Ղուկասը հատուկ ցույց է տալիս, որ մեկտեղ էին և միասին էին։ Գիտեք, կարող է միտեղ շատ մարդիկ հավաքված լինեն, բայց իրանք միասին չլինեն։ Եվ ես տեսնում եմ, ինչպես Աստված մեզ գնալով դարձնում է մեկտեղ հավաքվողներ, որ մենք միասին ենք։ Ամեն։ Եվ ես կարծում եմ, պատահական չի, որ 14 խոսքում էլ հատուկ նշում է, որ նրանք մեկտեղ էին, միաբան աղոթք էին անում, և Հիսուսի մայրը, ուրեմն Մարիամը և նրա եղբայրները նրանց հետ էին, նրանք մարդիկ, որ մի ժամանակ միաբան չէին, Հիսուսին նույնիսկ ասում էին, հիշում եք, ասում են գժվել է, և ուրեմն խնդիրներ ունեին թե Տեր Հիսուսի, թե աշակերտների հետ, և ուրեմն հետո նաև երկրորդ գլխում ասվում է, որ երբ որ ժամանակը եկավ, այդ այն ժամանակը, որ Տերը որոշել էր, նրանք էլ մեկտեղ էին, այդ գերբնական զորությունը եկավ, ալելույա, և ովքեր Աստծո խոսքը կարդում է, գիտեք, գործ կառաքելոցը լի ու լի է տարբեր պատմություններով, ինչպես նրանք զորավոր ձևով ծառայում էին Տիրոջը, և կատարվեց հովել մարգարեի միջոցով այդ մարգարեական խոսքը, որ երբ որ Տիրոջ հոգին կթափի նրանց վրա, կսկսեն զորավոր գործեր, ամեն, ալելույա, փառքեր Աստծուն, սիրելներ, ուղղակի սենց ուզեցի անպայման կիսվեմ իմ ապրումները կապված մեկտեղ միասին լինելու հետ, որ դա շատ անհրաժեշտ է, ամեն, մենք դրա կարիք ունենք, փառք Տիրոջը, ալելույա, փառքեր Աստծուն։ Նորից ուզում եմ գալ չորրորդ խոսքին, որ այդ միասնական, նրանք միասին մեկտեղ են, և դա բարի եղավ նրանց համար, դուք տեսնում եք, որքան անգամ, որ Տիրոջը, սիրողները, աշակերտները մեկտեղ միաբան է լինում, մի լավ բան լինում է, ալելույա, մենք էլ երբ որ գալիս ենք, որքան որ գնալով ավելի միաբան ենք դառնում, մեկտեղ ենք և միաբան, այնքան ավելի լավ բաներ է լինում, ամեն։ Ուզում եմ այս մասին չմոռանանք և ամենքս մեր ներդրումը ունենանք միաբան լինելու համար, փառք Տիրոջը։ Բայց ավելի շատ այսօր հետևյալի մասին եմ ուզում ասել, սիրելներ, որ ես ու դու կարիք ունենք զորություն ստանալու, բայց այդ զորությունը չի գա, եթե մենք չլինենք ճիշտ տեղում և ճիշտ դիրքում։ Ես այսօր ուզում եմ այս խոսքը, որ Տեր Հիսուսը ասեց, դուք և նրանց ասեց, դուք Երուսաղեմից
կոչարեց, ուրեմն քաջալերեց չհեռանալ Երուսաղեմից, ուզում եմ Երուսաղեմը այսօր նայենք որպես այնպիսի մի վայր, որի նախ թարգմանությամբ նշանակում է խաղաղության քաղաք, եւ Երուսաղեմին նայենք որպես հոգեվոր մի կենտրոն, մի տեղ, որտեղ հոգեվոր բաները ուրեմն խտացված կան, շատ ու շատ կան, եւ ինձ համար, եւ գիտեմ ձեզ համար էլ, այդ հոգեվոր կենտրոնը դա Տիրոջ տունն է, եկեղեցին է, եւ նաեւ մնալ եւ կոչս այր, մնացեք Երուսաղեմում, մինչեւ որ այդ խոստացածը կգա, մինչեւ որ կգա այն պահը, որ զորությունն էլ կգա եւ կգնաք ու կանեք այն, ինչի համար ես ձեզ կանչել եմ եւ պատրաստել եմ, ամեն։ Նկատել եք, որ առաքյալներն էլ փուլերով էին անցնում, եւ եկան հասան մի փուլ, մի տեղ, որ արդեն իրենց կարողությունները, այդ եղածով չէին կարողանա ուղղակի։ Մենք էլ գնալով գիտակցում ենք, որ այն ինչ որ Աստված ցույց է տալիս, դա այնքան մեծ է եւ իսկապես գերբնական զորության կարիք է, որ այդ ամենը իրագործվի։ Ես դա տեսնում եմ, կարծում եմ դուք էլ։ Այսօր ուզում եմ մենք որոշում կայացնենք, եւ ես այդ որոշումը կայացրել եմ, եւ ձեզ էլ ուզում եմ օգտակար լինել, սիրելի եղբայրներ, քույրեր, որ մենք էլ եկեք մնանք Երուսաղեմում, եւ Երուսաղեմում ոչ միայն որպես հոգեվոր կենտրոն, այլ որպես խաղաղության մի վայր, եւ Երուսաղեմում մնալ չհեռանալ, եկեք նայենք որպես հետեւյալ կոչը, որ մնալ Տիրոջ խաղաղության մեջ, որովհետեւ այդ խաղաղությունը անհրաժեշտ է ինձ ու քեզ։ Տեսեք, քանի որ նրանք դեռ այդ խաղաղության, այդ դրա իմաստը այնքան էլ լավ չէին հասկացել, նրանք անհանգստացած կենտրոնացել էին, աշակերտները, առաքյալները հարցեր էին տալիս, ասում են, երբ կլինի, անհանգստություն կար նրանց մոտ, բայց երբ կգա, այդ ինչ որ դու ասում ես, եւ նա Տերը ասես, ձեր բանը չի գիտանալ ժամերն ու ժամանակները, որ հայր իր իշխանությունում դրեց, բայց Տեր Հիսուսը հայտնեց, որ այ վերջում գալու է այդ զորությունը, եթե դուք մնաք, այսքան սկիզբը մնալնա, վերջը զորություննա, այդ զորությունը կգա, եւ դուք կտեսնեք այն զորավոր գործերը, որ որպես իմ ներկայացուցիչ կկատարվի ձեր հետ, ձեր միջոցով, ձեր համար, ամեն, ես հավատում եմ, ալելույա, ալելույա, փառք Տիրոջը։ Սիրելիներ, երբ որ ուսումնասիրում էի Աստծո խոսքը, մի պարզ բան տեսա, բայց դուք էլ գիտեք, ովքեր ծառայողներ եք կամ հաճախ ենք հիանում Աստծո խոսքի վրա, չէ, որ ասում ենք, այսքան ժամանակ կարդացել էի, բայց հետաքրքիր է, այդ բանը չէի նկատել, բնականաբար ես էլ տարիների մեջ հաճախ եմ կարդացել Աստծո խոսքը, եւ տեսա, որ Սուրբ գրքում, ուրեմն թղթերում, թե Պողոս առաքյալը, թե Պետրոս առաքյալը, թե Հովանես առաքյալը հաճախ են այսպիսի արտահայտություն անում, ուզում եմ առաջին Կորինթացիս 1:3-ը գնանք, սիրելիներ, միասին, եւ այդ տիպի խոսք, պատգամ, մաղթանք կա համարյա թե բոլոր թղթերում, 1:3-ը, ներեղություն, ես առաջի Կորինթացիս 1:3, շնորհք լինի ձեզ հետ և խաղաղություն Աստված մեր հորից և Տեր Հիսուս Քրիստոսից։ Գիտեք, տեսա, համարի ասում եմ, բոլոր թղթերում չհասցրի, գիտեք, մենք երիտասարդական ճամբարից ենք եկել այսօր, փառքեր Աստծուն այդ հրաշալի օրերի համար, շատ էլ չհասցրի, որ նայեմ իսկապես բոլոր թղթերում, բայց շատ թղթերում այս մաղթանքը կա, դուք էլ երևի հիշեցիք, այո, շնորհք լինի ձեզ հետ և խաղաղություն Աստված մեր հորից և Տեր Հիսուս Քրիստոսից, համարյա նույնատիպ ձևակերպում կա, ասում եմ, թե Պողոսը, թե Պետրոսը, թե Հովանեսը, և իրենք գիտեին, թե ինչ էին ասում, որպեսի շարունակեմ, եկեք գնանք միասին Ղուկաս ավետարան 24-րդ գլուխ, Ղուկաս ավետարանի 24-րդ գլխի 36 խոսքը կընթերցեմ,
Եվ նաև ուզում եմ ասել, որ նաև նկատեցի, դուք էլ հիշում եք, որ Տեր Հիսուսը խաչելությունից հետո, երբ որ հարություն առավ, հարութիալ Քրիստոսը, գոնե մի քանի անգամ, երբ որ հանդիպում է աշակերտներին տարբեր տեղերում, ասում է հետևյալը, եւ այստեղ էլ ասում է, եւ նրանք այս խոսելիս Հիսուսը ինքը կանգնեց նրանց միջում, եւ նրանց ասեց, խաղաղություն ձեզ. Հարութիալ Քրիստոսը, երբ որ գալիս էր ողջունելու, ասում էր խաղաղություն ձեզ. Եվ նաև ուզում եմ հիմա գնանք Հովանեսի ավետարան 14-րդ գլուխ. Հովանու 14-ի կընթերցեմ 27 խոսքը. Խաղաղություն եմ թողում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ. Ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ ձեզ, ձեր սիրտը չխռովի և չվախենա, ալելույա։ Այո, շատ կարևորություն է տալիս Տեր Հիսուսը խաղաղությանը, և ես ուրեմն գնալով համոզվում եմ, որ ինչ կարևոր է մնալ Երուսաղեմից չհեռանալ, այսինքն այդ խաղաղության դիրքը վերցնել և այդ խաղաղության դիրքից դուրս չգալ։ Եվ այդ խաղաղությունը Աստվածային Աստված տվել է, Տեր Հիսուսը տվել է, թե այդ օրերին աշակերտներին, թե դրանից հետո մեզ բոլորիս, ես հավատում եմ։ Եվ ես ու դու ուղղակի պետք է որոշում կայացնենք ընդունել այդ խաղաղությունը։ Ես շուտով նաև գրել եմ, թե ինչ եմ հասկանում խաղաղություն ասելով, Աստծո խաղաղություն ասելով, կարծում եմ ձեզ կօգնի։ Նաև 16:33 խոսքը կընթերցեմ, Հովանու ավետարան։ Այս բաները խոսեցի ձեզ հետ, որ ինձանում խաղաղություն ունենաք, աշխարհքում նեղություն կունենաք, բայց քաջացեք, ես հաղթել եմ աշխարհին, ալելույա։ Խոստում կա, խաղաղությունը խոստում է, խաղաղությունը արդեն տրված է, մնում է ես ու դու ընդունենք։ Ինչ եմ հասկանում խաղաղություն ասելով, սիրելիներ, հիմա կընթերցեմ ձեզ, խաղաղություն ունենալ ինձ համար նորովի նշանակում է վստահել Տիրոջը։ Այսինքն, երբ որ Տեր Հիսուսը ասում էր, մի հեռացեք այդ վիճակից, ինձ համար այսպես է դա հասկացվում, որ այդ վստահող դիրքից մի դուրս եկեք, վստահեք նրան ու մնացեք Աստուն և այդ խաղաղության մեջ մնացեք։ Ես գրել եմ ինձ համար, ձեզ ուզում եմ փոխանցել, նշանակում է վստահել Տիրոջը, չխառնվել իրար, մենք հաճախ ենք, չէ ասում, պանիկայի մեջ չընկնել, դրանից միայն վնաս է գալիս մեջ, մեզ համար։ Խաղաղություն ունենալ, Աստծո խաղաղություն ունենալ, նշանակում է հանդարտություն ունենալ, ազատ լինել տարբեր խռոված այդ ալեկոծված վիճակներից, հուզմունքի, նշանակում է հուզմունքի բացակայություն, կռվի և վեճերի բացակայություն, թշնամանքի բացակայություն, այս նաև ես օգտվել եմ բացատրությունից, բառարանից, որ ինչ է նշանակում խաղաղություն ունենալ, նշանակում է ունենալ թշնամանքի բացակայություն, հաշտություն և զինադադարի վիճակ ունենալ, ալելույա, փառքեր Աստծուն, ես կարիք ունեմ խաղաղության, գիտեմ դու էլ կարիք ունես։ Ես ուզում եմ այս ամենը լցվի իմ մեջ, և այսինքն Տեր Հիսուսը, երբ որ ասում էր խաղաղություն եմ տալիս ձեզ, ես ամենը տալիս էր ինձ ու քեզ, և կարիք կա, որ ես ընդունեմ, կարիք կա, որ մենք ընդունենք, և այդ դիրքում մնանք, երբ որ մենք այդպիսի դիրքում ենք, կարծում եմ, գիտակցում ենք, մենք արդեն ահագին հասուն ենք, որ խոսքս նրա մասին չի, անջատված, ոչ մի բանից տեղյակ չի, այդ նշանակում է խաղաղություն, չէ, դա հենց նշանակում է տեղյակ ես, ամեն ինչ գիտես, բայց ընտրում ես վստահել Տիրոջը, բայց ընտրում ենք, ուրեմն մնալ խաղաղ, բայց ընտրում ենք մնալ Տիրոջ հանդարտության մեջ, ընտրում ենք ուրեմն չմտնել տարբեր վեճերի, կռիվների, թշնամանքի մեջ, այլ զինադադարի դիրքում լինել Աստծո առաջ, ամեն։ Ես նաև գրել եմ հականիշները, խաղաղության հականիշները, հակառակը, նշանակում է խռովություն, անհանգստություն, գրգռված վիճակ, նեղված, փոթորկուն վիճակ, որը մեզ համար հակացուցվածը։ Եկեք մի հատ մեզ հիշենք, սիրելներ ջան, տարբեր դեպքերն ու իրադարձությունները, հասկանում եմ, այո, լինում են իրավիճակներ, որ մեկ էլ գալիս է,
Ինձ համար դա նորմալ չի, եթե քեզ համար է նորմալ չի, կարող ես այսօր նորովի անհաշտություն, անհամաձայնություն բերել եւ ասում եմ, այո, ես հասկանում եմ, ես էլ ձեզ նման մեկն եմ, որ գալիս է այդ ամենը եւ այսօր եկեք մենք այդ ամենը իմանալով հանդերձ որոշում կայացնենք, բայց չէ որ կա իմ համար խաղաղություն։ Տերը այո ասեց, որ ես գիտեմ, որ կգան նեղություններ։ Ինքը չի էլ ասում, չի գա նեղություն, սենց գից կլինի, չէ, ասում է կգան նեղություններ, ամպլիտուդաներ, բայց քաջացեք։ Ես հաղթել եմ եւ դրա համար վստահ ասում եմ, խաղաղություն եմ տալիս ձեզ։ Խաղաղություն ունեցեք, ալելույա, եւ այսօր թող օր լինի, որ մենք նորովի դրա մեջ կանգնենք, նորովի վերցնենք հասուն ձևով։ Այնպես չի, թե խաղաղության մասին չենք մտածել կամ չի եղել քարոզներ, հաստատ եղել է շատ ու շատ, եւ հիմա էլ որ YouTube-ում գրեք, այնքան շատ կգա, բայց սիրելներ ջան, կարող եմ լսել եւ ինձ հետ ոչ մի բան էլ չկատարվի, ինչ անծանոթ բան ասա։ Եվ նրա աշակերտները մոտենալով նրան զարթնեցին եւ ասեցին. «Տեր, փրկիր մեզ, կորչում ենք»։ Եվ նրանց ասեց. «Ինչու վախկոտ եք, սակավահավատներ»։ Այն ժամանակ վեր կացավ, սաստեց քամիներին եւ ծովին եւ մեծ խաղաղություն եղավ։ Ալելույա։ Իսկ մարդիկ զարմացան եւ ասում էին. «Սա ինչպիսի մեկն է, որ քամիները եւ ծովն էլ հնազանդվում են սրան»։ Ալելույա։ Հիսուս Քրիստոսը նույնն է, երեկ, այսօր եւ հավիտյան։ Ինչպես նրան հնազանդվում են բնական քամիներն ու ալեկոծությունները, նրան են հնազանդվում նաեւ մեր ներսի բոլոր ալեկոծություններն ու քամիները։ Ամեն, մեր ներսի բոլոր այդ շփոթմունքները կարող են ենթարկվել նրան, որովհետեւ ինքն է ամենազորավորը։ Ամեն։ Եվ այդ զորավոր Աստվածը մեր ներսում է բնակվում, զորավոր Աստծո զորության հոգին մեր ներսում է բնակվում։ Եվ ես այսօր ուզում եմ քաջալերված լինենք մենք, որ այո, փոթորիկները սաստող, փոթորիկներին հանդարտեցնող եւ խաղաղություն հրճակող Աստծո հոգին մեր ներսում է։ Այո, մենք ինչ որ տարիներ առաջ էինք վստահող, իհարկե գնալով էլ ավելի ենք վստահում Տիրոջը, բայց նաև խոստովանում եմ, որ առօրյա ընթացքի մեջ մեր հետ կատարվող տարբեր խնդիրների ժամանակ շատ կուզեմ, որ գնալով ավելի ուշադիր լինենք, ինչպիսին ենք մենք, ինչպես ենք դրսևորվում, ինչպիսին եմ ես, ինչպես եմ ես դրսևորվում, երբ որ ինչ-որ խնդիր կա և դրան պետքա լուծում տալ և սենց ասած կանտրոլից դուրս է, անսպասելի է եկել, ինչ է իմ ներսում կատարվում, այո, կարա ալեկոծությունը լինի, բայց վարկյանների մեջ կարա բան փոխվի եւ գա Տիրոջ խաղաղությունը։ Երբ որ խաղաղությունն է գալիս, դրանից հետո գալիս է զորությունը։ Երբ որ զորությունն է գալիս, մենք կարողանում ենք այդ խնդիրներին տալ Աստվածային լուծում։ Գալիս է գերբնականը եւ մենք հաղթում ենք Հիսուս Քրիստոսի անունով։ Ալելույա։ Հավատում ես, որ Տերը ուզում է մեզ հաղթող դարձնել ամեն իրավիճակներում։ Նորից եմ ասում, անխաղաղ լինելը երբ է մեզ օգնել, որ ես նաև մեր այդ օրերին, այդ հրաշալի ճամբարային օրերին վկայություններ լսեցի եւ վկայություններից մեկը մեր երիտասարդներից ասեց, որ այո, ինքը խաղաղություն է կորցրել եւ դրա պատճառով իր ներվային համակարգում կա խնդիրներ եւ դրանից ունի ցավեր։ Սենց շղթայական գնում է, սիրելներ ջան, ինչպես այդ անխաղաղությունը բերել է ցավ, այնպես էլ խաղաղությունը կբերի հաղթանակ։ Ամեն, ես ուզում եմ խաղաղություն կոչվող այդ շղթայի մեջ լինեմ։ Ամեն, եթե դու էլ ես ուզում, կարող ես կանգնել, այո, կարա վարկյանների մեջ բան փոխվի։ Ժամերն ու ժամանակները մեր բանը չի, երբ կլինի, հենց հիմա։ Ամեն, այդ զորությունը կարող է գալ, եթե մենք ընտրենք հնազանդվելը, վստահելը, հաստատուն մնալը, նրա ուրեմն մեր հույսը նրա վրա դնելը։ Կան հարցեր, որը հենց հիշում ես, մեկ էլ ոնց որ հայտնված լինես այդ վիճակում, որ ալեկոծությունը, այո կան, ես համոզված եմ բոլորիս մոտ էլ, մի գուցե այսօր չի, երեկ կա եղել կամ վաղը կլինի։
Ես քաջալերում եմ, եկեք իսկապես մնանք խաղաղության քաղաքում, մնանք խաղաղության դիրքում եւ մնանք միասնականի մեջ, մնանք մեկտեղ միաբանի մեջ, որտեւ գիտեք մենակ խաղաղ լինելն էլ դժվար է։ Երկար չես մնա, բայց երբ որ եկեղեցու մեջ ենք, իսկապես իրար քաջալերում ենք եւ խաղաղությունը նաեւ փոխանցվում է։ Ամեն։ Ես կարող եմ քեզ փոխանցել խաղաղություն, դու կարող ես ինձ փոխանցել եւ մենք միասին, մեկտեղ միասին լինելով կարող ենք հասնել այդ զորությանը։ Ալելույա։ Փառքեր Աստծուն։ Փառք Տիրոջը, նա ներկա է այստեղ եւ կարող ենք խնդրել, որ այդ ամենը մեզ հետ կատարվի։ Եթե դու կամենում ես, կարող է քեզ հետ կատարվել եւ վայելքը ու պտուղը կլինի քո բաժինը։ Ալելույա։ Փառք քեզ Աստվածը, շնորհակալ եմ, բարձրացնում եմ իմ ձեռքը դեպի քեզ եւ խնդրում եմ, որ օգնես, մենք հաջողվենք դրանում, Տեր։ Հաջողվենք քեզանից խաղաղությունը վերցնելու համար։ Այո, դու տվել ես, մենք էլ վերցնում ենք։ Դու ասում ես, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ։ Այո, Տեր, առաքյալներն էլ գիտեին, թե ինչ կարևոր է լինել քո շնորհքի եւ խաղաղության մեջ, եւ այդ մաղթանքը թող մեր համար կատարվի, Տեր։ Կա քո շնորհքը նորովի եւ քո խաղաղությունը, եւ այդ ամենը քո հոգու մեջ է, սիրելի Սուրբ Հոգի, լցրում էր սրտերը շնորհքով, խաղաղությունով, որ այդ բոլոր փոթորիկները, այդ ալեկոծությունները դադարեն քո հրամանով, Աստծո Սուրբ Հոգի։ Տեր Իսուս, դու նույնն ես երեկ այսօր եւ հավիտյան, եւ դու զորացնում ես մեզ։ Մենք շնորհակալ ենք, ես շնորհակալ եմ, Տեր։ Վստահում ենք քեզ, հանձնվում ենք քեզ, նաեւ որպես եկեղեցի, Տեր, կարիք ունենք վստահելու քեզ, որովհետեւ ժամերն ու ժամանակները որոշելը մերը չի, այլ մեր տեսնելունը դա է, որ կա հոր ավետիքը, կա հոր խոստումը, ալելույա, եւ կա խոստումը մեզ համար, եւ ես հավատում եմ, դու մեզ կպահես խաղաղ եւ կգա զորությունը եւ կկատարվի քո կամքը ու քո խոստումները, մենք կտեսնենք իրագործված մեզ համար, մեզ մեր միջոցով, ալելույա, քո անունի ու քո փառքի համար, Տեր, ալելույա, շնորհակալ ենք, Տեր, փառքես, շնորհակալ ենք, շնորհակալ ենք, խաղաղություն ես տալիս մեզ, շնորհք ես տալիս մեզ, Տեր, շնորհակալ ենք քո սիրո համար, փառքերը քեզ, ալելույա, ալելույա, Տիրոջ Սուրբ ներկայությունը այս վայրում եկեք վերցնենք, խաղաղության հոգին թող գրկի մեզ, զորացնի մեզ, ալելույա, քո սիրո ինձ արձևել ես, փրկություն ես պատկերվել, քո գրկում գրտել եմ ես խաղաղություն, եւ ամեն բանի համար շնորհակալ եմ հանց համար, նվիրում եմ ես իմ սիրտը միայն քեզ, երկում ենք շնորհակալություն,
Հալելույա, սիրելի եկեղեցի, նախ քաջալերում եմ ամեն օր իսկապես ունենալ ընթերցանության ժամ, կարևորություն տալով Աստծո խոսքին։ Ես գիտեմ, որ Տիրոջ տան հիմնական զավակները, այո, հատուկ Ադամ ես համար ամեն օր Աստծո խոսքը կարդալ, զորանալ, եւ երբ որ կհանդիպես այդ խոսքերին, շնորհք եւ խաղաղություն լինի ձեզ հետ, կարող ես ասել, այո, թող Տիրոջ շնորհքը եւ խաղաղությունը լինի ինձ հետ, ամեն, եւ մեզ հետ, կարող ես կողքիներիդ ասել, շնորհք եւ խաղաղություն լինի քեզ հետ, Տեր Հիսուսի անունով շնորհք եւ խաղաղություն լինի ձեզ հետ, ալելույա, այո, թող այս մաղթանքը գերբնական ձևով կատարվի մեզ համար, Տեր օրհնի ձեզ, գնաք խաղաղության մեջ, ալելույա։